աշխատիտողներ, եթերում Unix Show-ի մեր հերթական թողարկումն է։ Բարեկամներ, Unix Show-ի նախորդ թողարկման մեջ մենք դիտեցինք հանդիպում ճանաչված ու սիրված հումորի վարպետ Վահե Բերբերյանի հետ։ Բարեկամներ, մենք դիտեցինք այդ թողարկման առաջին մասը, երկրորդ մասը կդիտենք այսօր։ Մնացեք մեզ հետ, մի քանի րոպեից կվերադառնանք։ Ում գիշը հայոց պատմության օրինակի համար Թաթուլ Վանանտեցին պատմությունը Սելջուկները Հայաստանի վրա հարձակեցան։ Okay? Հայաստանի վրա հարձակեցան Դուղրիլը, Սելջուկ ղեկավարը, ուրեմն զորավարը, ուրիշ զորավար մոներ, Ասուրան անունով, անոր դղան ձանը վիրավորվեցավ պատերազմի ընթացքին։ Վիրավորողը ով էր Թաթուլ Վանանտեցին, շատ զորավոր գդրիջմը, հայ քեղաթեմ զորապան արի դղամը, որ պատերազմի ընթացքին ասիշխանին ձանրորեն վիրավորեց։ Ուրեմն Դուղրիլը գանչեց Թաթուլին եւ ասաց նաեւ. «Այս մարդը վիրավոր է. Եթե ապրի, կուգյանքդ կշնորեմ. Եթե մեռնի, դու նա կմեռնիս»։ Թաթուլը ինչս է նեհավնիս։ «Եթե հարվածը իմս է, չապրիր»։ Ասի ես վելի խոսք է։ Ասի գծվի միա։ Անանք պանցելու դե գրնասսել, որ չէ գաբրի ադիկա, պամմը չէ։ Նայր ադի պամմը լա մերնին է իմ ռասմին է դեկա։ Ես հազիվ տպա։ Ադի ես կիսպեմ պամմ մոներ։ Բատ նո, հայ ենք մենք, երա, ատ պամմը։ Կամը ով գիշ է, առակեղեցիկին պատմությունը, գիշեք։ Շամիրամը արակե ուրեմն Շամիրամը Ասորեստանի Տակուին սիրահարված էր արակեղեցիկին։ Խնդիր է սկսիր է գուզեմ արան գուզեմ։ Արակեղեցիկը չեմ դար։ Ուրեմն այլևս Շամիրամին հոս հասավ, ասավ he has weapons of mass destruction. Բիդի հարցագինք։ Այդադեմ ով միացավ, չեմ կիր, անգլիացիները կարծեմ միացան իրենց հարցագինքը։ Anyway, հարցագեցան և պատերազմի ընթացքին արակեղեցիկը նահատակվեցավ։ Պետքա ասոր։ Պետքա։ Չի գնար արակ, չես գնար արակ, ասել որ նայիր։ Շատ գեղեցիկին ես, Personally me on it, but yes, and then I was giving her a hand tip shot punch him. You know? But I'm pretty sure in the Arakeretic Kissen. Arakeretic in a minute, see that Paginus at Bad Montana Magic. You can say, but the good shot, Hoshis Kuka. Haralesner. Ah, Haralesner, Gisha, Merlin Verch Arakeretic in Danica Gittenen. Որ հարալեզները կան լզելով արեկցնեն։ Ասա տիպիկել հայկական բան է, մարդու մերնել են վերջը լզվելու գտնենք որ։ Ատկան գսիրեիք, մերնել են առաջ տող լզվեր մարդը։ Ախորժակ այս հրաշք ճաշը մեզեներին արդեն չեմ կարողանում դիմակայել։ Եվ երևի թե արդեն անցնենք ուտելու, հա՞։ Վա՜ւ։ Չիքյուֆտան, հում միս լինելով, հետաքրքիր է, որ ինչքան մասսայական է և ինչքան սիրված է, չէ՞։ Սովորաբար երբ խոսում ենք մեկը հում միս կարող է ուտել, շատ տարօրինակ է թվում, բայց հենց հերթը գալիս է Չիքյուֆտային, արդեն առաջինը նախընտրում ենք ուտել Չիքյուֆտա։ Այո, ես դարիներով Չիքյուֆտա չէի ուտել, հումմիս չէի ուտել, առաջին անգամ Փարիզ բարեկամներ ստեկ թարթար բարդացրեցին, որ ուտեմ, և ատկե վերջը ալ լեսա, որ ու միս գերա այլ, եվ սկսա Չիքյուֆտան, բայց Չիքյուֆտան ինձ համար շատ ավելի համով է կան ստեկ տարտարը։ Հիվանդը, արդեն Մահամերց Հիվանդը, որին արգելված էր շատ-շատ բաներ, կերակուրներ ուտել, նա
պահանջում է տնեցիներից, որ իրեն չհյուստա տան։ Իհարկե դեմ են լինում եւ այլն, բայց երբ տեսնում են արդեն այս մարդը պիտի մահանա, այլ արդեն ուշ չկա վրան, ամեն դեպքում նրա վերջին կամքը կարծես կատարելու համար չիքիֆտա են պատրաստում տալիս, եւ ինչ է ստացվում, այս մարդու աչքերին լույս է գալիս, այս մարդը ուժեղանում է եւ պատկերացրեք բուժում է չիքիֆտան, ու հետո երբ բժիշկը հարցնում է, թե այս ինչ եք արել այս մարդը, այսքան լավացա, որտեղ միանգամից է տարբերությունը, ասում են, որ բժիշկ ինչ մեխերնից ցակցնենք, չիքյուրտա ենք տվել, ասում են, դե միշտ տվեք, ասում են, եթե սա օգնում է, ուրեմն սա իր բուժումն է։ Իմ աներհայրս, այդպես է, դա սրտի գործողություն ունեցավ, և սրտի գործողությունն ելել են վերջ, հազիվ աչկերը բացավ, հարցուցինք ինչ կուզես, ասավ չիքյուրտա։ Բզդիկ պաներ, որ ախացնեմ մեզի, անցյալները հարցնիկի եմ, գնիկ մն քովս ընստերեքիս է գով, որ մեր հարսը օդար է շիտագը, բայց չկվտեմը կուտեմ մի են աչկը տեսնա։ Ասկնգան ուրախության աղբյուր աս է, հարցին չկվտե ուդելը, ամգնաս էլ։ Եմ ագսեք, որ ինչ է հայալալու արավելությունները, ասեմ թեզի հայալալու արավելությունները։ Արավելություններն առաջինը ան է, որ ամեն հայ գնավոյվ է ադեն կարպուլ լեյնը արնել։ Որովհետ էր հայերը միշտ խումպով գճամպորտ են։ Եթե ճամպան ոստիկանը գեցնեց ձեզի, ասեք, որ հայ եմ, ինքը գիտե, որ տուն կնշանակե, որ խումպը արնելու երտասկոր։ Օքեյ։ Դիպ երկու, հայերը պնավ գրուպ թերապիի բեջունին։ Մենք ամեն անգամ, որ կովկովիք հանք գրուպ թերապի է, առայդ։ Մեր մոտ հիմա շատ են ուրախությունները, բայց կարծես հոգեկան ուրախությունը այնքան չէ։ Այսինքն առիթները շատ-շատ են, ուրախությունները շատ-շատ են, այ հոգեկան այդ տկարացումների պահեր արդյոք ունենում ես, եւ եթե այո, ի՞նչն է օգնում դուրս գալու այդ վիճակից։ Սա կարծում եմ խորհուրդ էլ կլինի մեզ շատ-շատերի համար։ Պախուշ չի գա, որ հաջախ դիպրեշն եւ այլն ասենք վիճակներ գաբրին, հաջախ, նախ որովհետեւ արվեստագետը, այսին արվեստագետը ասեմ, որովհետեւ հիմնականի մեջ ես նախ եւ առաջ նկարչություն ես ինձ համար ամենեն առաջ, ամենը կարևոր դերը գրավ իմ կյանքից մեջ, խոցելի վիճակի մեջ ես, որովհետև արվեստագետը իր ամբողջ էությունը, ներաշխարը գմերգացնե մարդոց աշխարհը, եւ ադիգա ինչու՞ չէ, բան է, պետք է գարձը մորդ ունենաս, որ չաստվիս աշխարհեն, գարձը մորդ պետք է ունենաս ընդհանրապես, որ չաստվիս այսօրվա պատերազմեն, որ իրաքի մեջ գրելա գոր, կամ աշխարհի աստակնու վրա վիճակը, պարզապես չար նեգատիվ ուժերից լինեն, այսին գպավե, որ արդու գանուխ թերթը գարտաս եւ դիպրեշնի մեջ մտնաս, այո, շատ բարձ է։ Եվ ադոր համար գիսեմ, ինձ համար հյումորը ցևով մը ադկե դուրս ելնելու միջոց մն է, եւ գրնաս բաներ, գրնաս ամեն ինչի մեջ ցևով մը հյումորը մը գտնել, այդ հյումորը գարձեմ աբսուրդիտին հետ կապված է, ես ինչպես, եթե բանի մը նույնիսկ տրաժեդիի մեջ աբսուրդիտի գա, այո, եւ այդ աբսուրդիտին եթե անդրադառնաս, հաճախ, այսինքն, իրենը խնդալիք է, հակառակ որ իրայությամբ խնդալիք չէ, օրինակի համար ացաները լուր մգարտայի գոր, ինդոնեզիո մեջ գիմը, պաղնիքի մեջ լույսը պանրած ադեն, շիտկած ադենը էլեկտրիկյութը դեղերը և մերեր է, ուրեմն հուարգավորդները կացան, հուարգավորդները թաղեր են գինե, վերադարձեր են, ամեն հուարգավորները դունը նստած են, գնոջ քույրը գպացադրեգոր, որ ինչպես քույրը մերավ, այո, արգածը ինչպես պատահեցավ, պացադրած ադենը նույնը ինքը գնեգոր և դեղնը դեղ գներնի,
Տրագիկ կոմեդիա։ Տրաժեդի է, բայց միևնույն ժամանակ այն չես կնար չի խնդա։ Այո։ So, արդեն կոմեդի համար ինչ կսեմ, կոմեդին տրաժեդի։ Այո։ Արավել plus time, այսին ողբերգության մեջ։ Այո։ Ողբերգության վրա, եթե քիչ մի ժամանակ անցնի, գրնա կոմեդիի վերաց։ Այո։ Այսին եթե, հա, եթե օրնակի համար հասնիկի կացած ես եւ մարդիկ ակին մարդ գեցած է եւ դուրս է լաց ադենը, ոտքը դառնա եւ ինաս։ Այդ վարգանին սարսափելի բան է, բայց գնաս 3 տարի վեր չբատնել եւ խնդալ եմ մարիլ, որ ինչ խայդարագություն է այդ։ Բայց իրականության մեջ այդ պահը ստրեսի պատճառ։ Յա, սա ադրամար գիսեմ որ բան է։ Comedy is tragedy plus time։ Եվ երևի թե ճիշտ կլինի, որ այդ պահին տրագեդիին պատկերացնենք մի քանի տարի անց եւ ոչ թե լանդ այլ խնդակ։ Այդ վարգանի։ Այդ վարգանի։ Այս մտածենք, որ դա խնդալի կբան կատարեց։ Այո, հիմա լալիկ է, բայց սա ավելի խնդամաս բոլորի վրա։ Ինչ որ ուզես օդարներուն վրա գրնաս կալեցնել, all you have to say is this is an old Armenian tradition։ Գկալե։ Anything like Մեգը դե սարվոր խոշի չեգա որ նայամար, օդար, դիմաց դե լավ ճամպան, գրնաս երթալ, երեկ անգամ ոտքին գոխել, և հետո քիթը կաշել, և լսել որ, what was that? Գսես որ, this is an old Armenian tradition. It is for, you know, it strengthens the friendship. Եվ իրենք շատ կսիրեն անակ պաներ, ուրախանա, oh, that's how nice, that's beautiful. Կսիրեն. Ja, բայց դու ինքիշերը գմտածես որ բարգեզադենը լան ադաբուշը չերտա հայումը անդիգա փնչնի։ Ja. Հետո այեր նայ ամերիկացիները մեգի հիվանդանան գսեմ որ աղեկցիր որ կովդ այցելության կանք, չէ՞։ Հայերը մենք փարունին կդորամար հիվանդես։ Which means what Megernes Megivantaname bidi hivant desnelu yertas. Which means what inchkitnam horekhporat dagan hivantatsadze tun gniget karnes yergu chochukneret karnes yev gertas kov hivant desnelu. Which means what yergu ar verche ampocht indanyok hivant kelak. Bats yerek or verche irenk tsezi aitselutyan mutsan. Եվ ասանք հարաբերությունները կզորանան։ Այդո։ Ամերիկացիները, մենք հայերս աչ կսիրեն, բամը կսիրես, սա չուրը կսիրես, գխմես։ Բամը կսիրես, գերագուրը կսիրես, գուդես, մարդը կսիրես, կհամպուրես, մենք ինչ ավոր կրգել, համպուրել գիտենք, ամերիկացին ալանք բան չեն գիտեր։ Ամերիկացիները իրար թփնան մե մեգերն մեգը հղի գլա։ Քո ելույթներից մեկում, երբ խոսքեր գնում այդ ավելի շուտ էսպիսի մի համար էր, մարդիկ, որ հայերը շատ տխուր ազգ են, եւ ամենտեղ կարծես իրենց տխուր փորձում են, որ տխուր ձևով ներկայանան իրենց եւ աշխարհին, եւ ամենտեղ երկու հայ իրար հետ որ նստում են, հա, միշտ խոսում են ինչ որ մի պրոբլեմից, վշտից, դա դաս եղավ ինչ որ առումով ինձ համար էլ, որովհետեւ ես շատ մոտ ինձ մի ընկերուհի ունեմ, ճիշտ հարազատ քրոջ նման, եւ երբ մենք իրար հետ նստում ենք, միշտ ինչ որ մի պրոբլեմ էսպես արտարծում ենք եւ այլն, այ ինչու է այսքան անարդար, ինչու սխալ է, այս ինչքան վատ կատարեց, եւ մենք երևի թե ամենաշատը ծաղեցինք դահլիճում, որովհետեւ դա շատ մեզ էր վերաբերվում։ Եվ հավատացեք, այդ կատակը մեզ այնքան դաստիարակեց, որ եթե մի քանի ժամանոց քարոզ ասեր մեկը, այդ էֆեկտը անշուշտ չեր ունենա, քան թե այդ հպանցիկ նախադասությունը, եւ կատակը փաստորեն ուսուցողական է։ Շատ մարդիկ դաստիարակվում են ավելի շուտ կատակով, քան քարոզով։ Չեն սիրում քարոզ։ Այո։ Գործեմ քարոզչությունը, գործեմ բնավ չի լրջանալ։ Որովհետև այն չի նշանակել, որ սա ձիթ մեջ լրջություն չի գա։ Այո։ Բայց ավելի քան կա։ Հա, բայց
բայց ադիգա ինչ որ բիդեսեմ գործեմ հյումորի հյումորով ասեմ այսին ահագին բաներ կա որ երբ որ մոնոլոգ իմ օրնագի համար հաջորդ մոնոլոգիս համար արդեն 3.5 ժամնոց մետերիալ ունեմ 3.5 ժամ գրամ խոսի այո բայց ադիգա պետք է գդրեմ մինչև 1 ժամ 40 կամ 1 ժամ 20 վարյանի գդրածի մեջ ահագին բաներ կա որ շատ անհրաժեշտ են որոնց մասին շատ միտուզեի խոսի այո բայց եթե ադոնց մեջ հյումորը չի գտնամ այո միջից չի կործած ահա որովհետև այլևս տասախոսության մեջ բամ մղելա ահա եւ ադի չեմ ուզերը ամենս որ ադիմաստով յա եւ հումորը ինչքան կարճ հակիրճ ու բովանդակալից է այնքան արժեքավոր է exactly մենք խոսիլ սիրով ժողովուրդ ենք Paregam monim Americans in Segu, my neighbors are Armenians. They're very nice people, but they're always fighting. I said, no, you got it all wrong. They're not fighting, they're in group therapy. yes. Hayere gesiren khosil. Ati yergu pandargal, hay pandargal, nuin khutsin meche. Nuin pandin khutsin meche, 20 dari miasin abrelem verche, azad artsakvazen. Դուրս երած ադեմին երկու ժամ արած է իրարու բայբայեսելու համար։ Ասանք ենք մենք։ Why not? All you have to do մերդունը կացեք, մամայիս դունը։ At any given time, նույն սենյակի մեջ է երեք դարպեր թապիկ։ Գա։ Մեկ մասը կխոսինք որ Ղարաբաղի մասին, մեկ մասը կխոսինք որ Թամ Քրուզի մասին, Եմ մեկ մասը կխոսինք որ աչքի գործողության մասին։ Եմ մամաս կփորձեք որ բոլորին ալ հետևիլ։ Անորամար every once in a while absurd հարցում մը հարցնե։ Կատամ գրուզը երբ Ղարաբաղի մեջ աչքի գործողություն եղավ։ Ձեր support system-ը ցավ ժողովուրդ եք։ Ամերիկացիները իրենք քովքովի քալու համար մահանա կպնդրեն, you know? Սեմինարներ կգազմարգերբեն։ How to be a man in a weekend. $2000 գնայի քեզի։ Գետաս Las Vegas դեմը, խումբով թեքսերքի գֆրնե գասան, մարդու բես բաներ գնեք։ $2000 գվճարեք դու մուկակ։ Assert yourself in 2 days. $800 You know, in Chekhovkovi bi dikan, men khayeres no man. Gnasasel tum minigitva. Urger tasko, as we can din mangal varelu seminar ga. Inchpes tumse mer menk arten mer askain panin mech, negarakrin mech as tragedy hante pamoring haduk serbu ga. Kides yev yevador amar al Pane, work in Galilee, with the process, humor, I think, okay, I'm Arvest, or not Tadroni Barakan yet Arnes. Pane, Yergu Temkere, Che, Tragedin of Comedin, Aya, Hentugi of Latz, Miasin Muka, Aya, Timagnera, Timagnera. Ես կարծեմ որ արվեստը իր ինքնության մեջ եւ ցանկը եղածին մեզ այդ երկուքին խառնուրդ են։ Ահա։ Եվ չես կն արդար չէ որ միան տրաժեդիին վրա ձանրանաս։ Այո։ Այսին գնշանագե որ դեմը սխալ բան մղա, որովհետեւ եթե գուզես ցանկը իրականության մեջ դեսնել, այդ երկու գոմեր միասին պետք է դեսնեն։ Հավասարեն, իրապես հավասարեն։ Ես գասկացունի մա։ Այո, եւ շատ ճիշտ է հենց այդ տրագեդի այդ ողբերգականը ներկայացնել արդեն ծիծաղի լույսի տակ։ Էստեղ թե դու ինքդ չգիտեմ, ավելի հանգիստ է ստանում ողբերգությունը։ Իսկ եթե խոսքը խնդրի մասին է, ավելի շուտ է, ավելի դյուրին է լուծվում։ Այո, լալու արաբերտյունները բացարի են ձո։ Եվ ամենց որ մենք դխուրը լալու բնավ պատճառ չունենք։ Բնավ։ Բայց think then Forget ուրախությունը, դխրությունը եւ այլն։ Ամենը կարևորը ինձ համար խենթալ գիտալն է։ Իրապես։ Եվ ես ամոզված եմ, որ ուրախ լալու բեճունից խնդալու համար։ Մի խնդաս, որ ուրախանաս։ Իրապես, ամոզված եմ։ Մեկ մտածեցեք, հա՞։
Yeah, բանե, research կնեի որ խնդուկի մասին, շատ հետաքրական բան է։ It's true. Գսեգով որ Robert Prime անունով մեկը մասնակցել մնի, գսեգով որ ուրեմն խնդուկը apparently մարդ արարածը միակ գենտանին է երկրակունտի վրա որ խնդալքիր է։ Okay? Եթե առողջ գուզես լալ, օրական արնվազն 14 անգամ պետք է խնդաս։ Okay? Արնվազն։ Խնդուկը վարագիչ է։ Մեկը խնդան է մյուսները անպանգն է։ Okay? Խնդուկը օքսիջեն մասկ հագնելու վես պան մներ է։ Եվ որ խնդաս թթվածինի ինթեքը անգամ պանգլա գզորանա, որ բանը սոֆը գսը եւ թոքերը ամենը գնտլայնին եւ ներսին գանկը վերագենտանանա, արյունը կշարժի եւ բոլոր մեգանները կաշխատին, including սիրդիտ մեգանները, գրնագիտ մեգանները, ոտկիտ մեգանները դոնաս մի ուայ, մինչեւ ոտկիտ մեգանները եղեր կշարժի։ Հետո խնդուկը հետաքրական է, որ anti-toxiner գարդատրե, okay, seller protein-ներ գարդատրե, որոնք cancer-ի թեմ եւ դարբեր հիվանդություններու թեմ դի մեկ թշնամիներն են։ Աս բոլորեն զատ խնդուկը apparently մարդիկը խնդան միայն երբ որ հանկիստ ըսկան իրենց շրջապատին մեջ։ Եվ երբ որ խնդան օրվա ընթացքին ինչ որ ժխտական նեգատիվ բաներ հավաքված է, չղայնություն, ադելություն, նախանց, բան, ինչ որ գուզես, աս բոլորը խնդուկով it's the best outlet, a many positive outlet is tools gel. As prime aid akragan pa pa mi se. Mi se gon vor uremen khntatsolner research-in hamatsayn yergu desak khntuk ka yagher. Ha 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 ha. Yev hi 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 hi. Yev mi se gon vor khntatsolner pnav yergu k iraru chen kharner. Yev it's true. It's true vor avet yes portetsi shad. Դունը ժամերով փորձած եմ, օրերով։ Հա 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 խնդրածած եմ։ Չլարու, անգարելի։ Անգարելի։ Բարի տերացիս կանկադելու ելա։ Սա make up your mind։ Հա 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 մի խնդրած եմ, մի խնդրած եմ։ Հա։ Շատ պետք ունենք, թե ձեզ նման շատ կոմեդիաններ, շատ կատակեր կու դերասաններ, ավելի շուտ sold out-ը լինում այն դահլիճները, որտեղ մարդիկ գիտեն գնալու են երբ ծաղելու են։ Ուրիշ ավոր բան։ Հայելալու արավերջումները։ Բան պարին կործազությունը։ Ինչ ավոր պան է, չէ։ Ուրիշ լեզվի մեջ գարանք պան։ Չի գա։ Գնաս ամպողջ խոսակցությումը պանով պանը մել։ Հայկանցյալները պանը դեսա։ Սա որ պանին երկու երդևի պաները ավրված են էր։ Սա որ կովդ պերեմն է պամ մգրնասն էլ։ Սի որ պեր, պամ մգնենք։ Բայց հետո ասորոնոր չերտաչ սեզո, բայեմ ինձի պանրավ։ Հետո պանը և մենալ հետը կան է շատ զորավոր։ Այջան, գալիս եմ, պան ման ուզում ես։ Պանը չես գիտեր ինչ է։ Մանը հետ գուկագոր։ Վահե ջան, ախ ես կուզեի ասել իմ հեռուստատիտողներին, որ Վահե Բերբերյանը ոչ միայն ինքնատիպ է եւ տաղանդավոր է, ունեք նաև, Վահե, ես պիտի ասեմ, որ շատ խոնար հոգի։ Երևի թե ես սա իսկապես չեմ սիրում ավելորդ գովեսներ ընդհանրապես, երբ մի բան գովում եմ, ուրեմն վստահ պետք է համոզված լինեմ դրանում։ Իսկապես հաճելիորեն ապշած եմ դեր այդ բնավորության վրա, որ շատ խոնար։ Շնորհակալ եմ։ Եվ հիմնականի մեջ ամենավերի շնորհակալ եմ, որ խոնար ես ինձ։ Այո։ Որովհետև
ինձ համար մարդը որքանալ արժանիքներ ունենա, իր ամենամեծ արժանիքը, իր ամենամեծ դաղանդը իր խոնարհության մեջ պետք է։ Օրը կանադացի քրոհի հետ խոսեի եւ հարցած զրուցեն հարցուց որ քեզի համար ամենի հորի նեգարակրային քիծը անցիմը մեջ ինչը բավական մտածել է վերջեցի անպարտավանությունը ասի անպարտավան մարդիկ չեմ մնարան քիծը այո ասի քեզի համար ինչը սա ինձ համար ինքնավստահության բագասը ասի հետաքրքրանը ինչու սա ինքնավստահության բագասը բաջարե ամբարտավանության նախանցի ադելության եւ այն ինչ որ հորի բան գա կոմպլեքսը ինչ որ հորի բան գա ինքնավստահության բագասը ինգուկա ահա բանիգը նմանի AIDS-ը նմանի որ մարմնի իմյուն համակարգը երտա չի թիմատրագանությունը դգարե ամեն դեսակի վանդություն մեջ գմտնե գիտես բայց եթե որ մարմինը առողջ է ակփոլորին դա թիմատրե եւ ադիգա շատ դաբավորած է ինձի շատ կարեւոր է որ մարդիկ այո շատ ճիշտ եւ ասացված կես հիշեցի այ հիմա որ բերքառած ծառը ճկված է լինում եթե ծառը ինքը բերքով արդեն ունի իր պտուղները իր բերքը նա ավելի խոնար է լինում չէ՞ ասացի շատ սիրեցի դա սիրեցի իրավ լավ է այո եւ այն ծառերը որոնք որևէ պտուղ չունեն իրենց տալու բարձանում են ոչ վերևները այսինքն եւ մարդը կարծես հենց այդպեսին է եւ իմ մոտ շատ առաջնային աչքի սառնեց հենց այս հանգամանքը որը ես շատ գնահատում եմ հայերեն լեզուն սեքսիստ լեզու չէ օքեյ մենք ֆրանսացիներում մեզ Le livre, la livre, asta e paner tuning. Le table, la table, ինչ ամուշ բան է, հա? Le table gere sa, la table gere, ինչ կարևոր է, ասնանք էս հետը չես մար գիրգոր։ Ի՞նչ։ Երա։ Գամ հի, շի։ Ասա պաներ չունիք մենք։ Անգս էս կվերջան, հա։ Հա։ Հայերենի ուրիշ արաբերություն բա։ Boy make bank, okay? Boy make bank. Երկուան կամ գրկնե նոր փար ունիս։ Օրնակ համար չխ։ Չխ չխ։ Այդ չխ չխ է գուտաս, կովե։ You know exactly what I'm talking about. Fish fish. Դր դր։ Գր գր։ Эсэг, эсэг. А? Узанти. Джиз-джиз. Джиз-джиз, that's a good one. Мэ дарин корзацутюна, шадавор е. Мэ, онагема, сеган, меган. Инч агор хнаёгутюн е, кидас рад мэн. Вороведе, сегана кидес, сеган не. Меган инч е. Инч вор сеганин врага, аммена... Хэдэ мэ, бэчуни спацадрэро, сеган, меган, верчатца, васкучатца. Նայ մերելին մերելին դունը գերտանք, բայց հոնդերը խնտալ մնտալ չնեսա։ Խնտալը գիտես ինչ է, խնտալը, մնտալը ինչ է։ Մարդուն դունը մը դերեն, ոսկեղեն, մոսկեղեն ամենը դարեր է։ Մոսկերենը գիտես ինչ է։ Հա? Մոսկերենը։ Կրեդիտ քարտ։ Ժամացույց, wallet։ Ամենը մոսկերենի մեջ ունեն ասում։ Հա։ Ես adora Marima Vercheres, սկսած եմ, որոշած եմ ես։ Մեով առանցին գնամ բարեր կորցածել։ Why not? Մարտուն դունը մդերեն։ Ոսկերենը եղածին բես սկերեն միայն մոսկերենը դարած է Մարտը բանկացերը ռեստորան մկացերը ջաշերը եղեր ջաշեն վերջը քիչը խմածման ուրախ վիճակի մեջ է ռեստորանին դերը գուկա իրեն դիլը գուտա գնայի օ հաց մած 3 դոլար
գանաչեղեն, մանաչեղեն 4 դոլար։ Քինի մինի 12 դոլար։ Գատ մատ 6 դոլար։ Ասի գա, արեգա մեկ բարյան ուկաս։ Բայց քեն տասը։ Ոստեղը մածուն, մածուն երկու անգամ հաշվածել։ Բարեկամներ, դուք դիտեցիք Unique Show ծրագրի մեր հերթական թողարկումը, որը այս անգամ նվիրված էր ճանաչված, սիրված հումորի վարպետ Վահե Բերբերյանին։ Հուսով, որ ուրախ ժպիտը կընկերանա ձեզ ողջ շփատվա ընթացքում։ Բարին ընձեզ, բարեկամներ։